Rastlige desse, orie votu Jesu pokoamno. Usu talek ne rastlailain bolore in for Jesus papireti. Yevaha Jesus hedem, bolore veru minche ashari vachane. Jesus men mi poker men for kiragloria de prosteri usu tishteren, yev havatveren kaiste, mdoren, այս պատգամի շուրջ և տեսնենք, թե ինչ է ասում մեզ դերը։ Ասում է գնացեք, առաջին բանը, որ ասում է գնացեք։ Մեր առաքելությունը մեր ժողովրդի կյանքից ներս, նախ և առաջ հոգևորականներից, հետո ձեր առաքելությունը սիրելի ուսուցիչներ, մատաղ մեջ, մի բան է, գնալ տիրոջ անունով, դեպի մեզ վստահված հոդը, որովհետև ավետարանն ասում է, որ հավատքը լսելուց է, և լսելու համար խոսող է պետք, բայց խոսելու համար է ուղարկող է պետք, թե Հիսուս Քրիստոս ինքը մեզ բոլորիս ուղարկեց, նախ և առաջ առաքյալներին, Իսուր փոքու միջոցով եկեղեցու համար վարդապետներ ծնեց, մարգարեներ ծնեց, ուսուցիչներ ծնեց, թբիրներ, սարգավակներ ծնեց եկեղեցու բերքերի համար։ Եվ այսօր է դերը ուղարկում է մեզ։ Այս պատգամը մենակ 2000 տարիներ առաջ ասված ինչ-որ մի խոսքեր ու գնացեք։ Մենք է շապատվա ընթացքին շատ բաներ, տեսակ եսպես ասաց մեթոդներ ենք սովորում և անձյալ տարի ենք սովորել ենք, բայց մի կարևոր բան կա, որ ինչ մեթոդներ է, որ մենք օգտագործենք մեր զբրոստերի մեջ, դրան կարող են օգտակար լինել անշուշտ, բայց մենք ամեն մեկս, որ լծված ենք այդ գործին, պետք է մեր սրտի մեջ հզգանք, որ մենք ուղարկված ենք։ Եվ իրապես եկեղեցին ձեզ ուղարկել է, ձեզ վստահել է, որպեսի Աստծո ավետարանի սերմերը սերմանեք մեր մարդկների կյանքերից ներս։ Ուրեմն մենք բոլորս պետք է հասկանանք, առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ մենք կոչված ենք Հիսուս Քրիստոսի այգու մշակները լինելու։ Մշակը միշտ չէ, որ հրահանգ է սպասում, մշակը մշակում է իր հողը, և ամեն մեկս մեր տարածաշրջանի մեջ, մեր դպրոցներից ներս, իմանալով, թե ինչ պետք կա այդ տարածքի մեջ, ինչ պետք է իմանաս, որ ամեն մեկս ուղարկվածներ ենք, և եթե այս զգացողությունը չունենանք մեր մեջ, մենք չենք կարող փոխանցել Աստծո ավետարանի կյանքը մեր աշակերտներին։ Երկրորդ բանը, որ ասում է աշակերտ դարձրեք։ Ես մի անգամ այսպես նայեցի ավետարանը, ոչ մի տեղ չկա, որ Հիսուս ասի Քրիստոնյա դարձրեք որևէ մեկին, այսպիսի արտահայտություն չկա, բայց կա աշակերտ դարձրելու հանգավանքը։ Երեք երկու մեր ուսուցիչները խոսում էին, մի բան ասեցին, որ մեր առաջընթացի վերաբերյալ, որ մեզ մոտ երեխաները շաբիկ են հագնում, երկչախմբին են մասնակցում, ես շատ կարևոր մի բան է, գիտեք, ես չեմ ասում, որ կիրագնորյա դպրոցները օրինակ պարի խմբակ կարող են չունենալ, հաղպետ չէ, որ ունենալ, չեմ ասում, որ գոբելենի խմբակ չպիտի ունենալ մեր կիրագնորյա դպրոցը, բայց եթե ամենը հանենք, երեք մի հետաքրքիր հարցում հնչեցին ես, կմնակ իրագնորյա դպրոցը թե չէ։ Եթե պատայի որ այդ խմբակները չլինեն, արդյոք այն երեխաները կմնան եկեղեցու մեջ։ Այս հարցումը մենք պիտի տանք մեզ, որովհետև մենք չպետք է սովորեցնենք ուղղակի լինել քրիստոնյաներ, չպիտի սովորեցնենք իմանալ ինչ-որ մի գիտություն, մենք պետք է սովորեցնենք աշակերտել Քրիստոսին։ Սա մեր տիրոջ պատգամն է, որ մենք աշակերտել սովորեցնենք, աշակերտ լինել իրեն։
Եվ իմ կարծիքով մեր ուսուցիչների, մեր բոլորիս գործը պիտի լինի այդ, որ մենք սովորեցնենք մեր երիտասարդներին Հիսուսին ճանաչել։ Ինձ ոչ ոք օրինակի համար մեր կիրակնօրյա դպրոցում վարդապետություն չի սովորեցրել, վարդապետություն ճեմարանում ենք լիքին սովորել, չի սովորեցրել ինչ-որ ժողովրդական երգեր երգել, բայց մեր կիրակնօրյա դպրոցում սովորեցրեցին մեզ Քրիստոսին ճանաչել, աղոթող լինել, եկեղեցի գնալ, հզգալ մեզ ոչ թե եկեղեցի հաճախող, մենք մեր շրջապատում շատ եկեղեցի հաճախողներ ունենք, բայց մենք մի խնդիր ունենք, որ մեր երեխաները ոչ թե ուղղակի ուխտագնացությունների գնան, այլ դառնան եկեղեցու անդամ։ Եթե այսպես դարձնենք մեր զավակներ, եթե այս տեսանկյունից իրենց փորձենք Աստծո ավետարանի լույսը տանել, համաձայնեք, որ Աստված ավելի պիտի օրհնի, եւ նա, որ ծաղկեցնում է եկեղեցին, կծաղկեցնի եկեղեցին։ Մյուս ասում է, մգրդեցեք հանունով եւ որդով եւ հոգուն սեփով։ Մեր զավակները մգրդության պիտի դառնան մեր եկեղեցվող անդամները իրական։ Ճիշտ է, որ մենք պիտի մգրդենք, քահանաները պիտի մգրդեն, բայց դուք է, որ պիտի այդ մգրդությանն առաջնորդեք իրենց։ Ես նկատել եմ, որ շատ դպրոցներ կան, որտեղ երեխաները կիրակնօրյա գալիս են, բայց իրենք չեն մգրդված։ Ուրեմն ջան, չպիտի խնայեք մեր հոգևոր զավակներին Աստծո եկեղեցվող անդամակցությանը տանել մգրդության միջոցով, որովհետև մգրդությունն է երկնքի արքայություն մտնելու նախապայմանը, ոչ թե գիտելիքները, ինչ-որ որ դուք գտաք։ Եվ ասում է, սովորեցրեք նրանց պահել այն բոլոր պատվիրանները, որ ես ձեզ տվեցի։ Ինչ էլ որ սովորեցնենք, նախ և առաջ տիրոջ պատգամները պետք է սովորեցնենք։ Այս դեպքում ինչ էլ որ պատահի, ինչ արավիկները որ կան, իրենք փրկված Աստծո օրհնությունը իրենց մեջ ունեցող հանձնարարություններ պիտի լինեն, եւ իրենց օգտակարությունը պիտի բերեն մեր հոգեզավակները, մեր եկեղեցում, ամեն մեկը իր աստիճանի, իր չափի, իր տեսակի մեջ։ Եվ Տերը մի կարևոր բան է մեզ ասում, ասում է, այսուհետև ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Սա հավատ է, գիտեք, որովհետև մենք շատ հաճախ խոսում ենք Քրիստոսի մասին, մենք խոսում ենք խորհուրդների մասին, մասին է դարձյալին է վերաբերում, մասին է ինչ-որ բան է, որի մասին կարող են իմանալ, բայց լավ կլինի, որ մեր ուսուցիչները հասկանան, որ Տերը ներկա է, Տերը հիմա է, մեզ հետ է, գործակից է մեզ, որովհետև երբ մենք ասում ենք, այդ ֆինանսական այդ միջոցը չկա, այ եթե այսպես լիներ, այնպես կլիներ, Տեր ասում է, ես ձեզ հետ եմ, որովհետև երկու երեք հոգի հավաքվեք, ես այնտեղ ձեր մեջ եմ, հիմա Տերը մեր մեջ է, այստեղ է, այս տաճարի, Սուրբ տաճարի մեջ է, եւ դուք էլ երբ որ դասարան կգնաք, կմտնեք սիրելի ուսուցիչներ, տիրոջ հետ մտեք, աղոթքով մտեք, դուք պիտի զգաք այդ ներկայությունը ձեր մեջ, ձեր կողքին, որ Տերը ձեզ հետ է, եւ այս դեպքում դուք կտեսնեք, որ ձեր աշակերտները սիրով պիտի լսեն ձեզ, ձեր դասերը աստուածության եւ Սուրբ Հոգու մեջ շնորներով պիտի լինի։ Ուրեմն այսքանն էի ուզում ուղղակի կիսվել ձեզ հետ, թող Տերը օգնական լինի մեզ, որ մենք կարողանանք իր պատգամախոսները լինել մեզ վստահված հոդին, մենք մի օր պատասխան ենք տալու այդ հոդի համար, ուրեմն մենք պիտի այդ հոդին վեր կանգնենք մեր օրինակով առաջին հերթին, Աստված բարապաշտպան։